Star News-ն արդեն տեղեկացրել էր, որ ապրիլի 3-ին տեղի է ունեցել գործարար Սամվել Ալեքսանյանի դստեր նշանադրությունը։ Վերջինիս ընտրյալը նրա համար ամուսնության անակնկալ առաջարկություն էր կազմակերպել։ Լուսինն էլ իհարկե դրական պատասխան էր տվել։ Համացանցում այդ օրվանից բացառիկ լուսանկարներ են հայտնվել, որոնց միջոցով ավելի է ընդգծվում, թե որքան շքեղ ու գեղեցիկ էր կազմակերպված խնջույքը։ Առաջարկում ենք դիտել մի քանի լուսանկար։